Ֆորտունալ օրմարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը եւ ունենք բազմաթիվ տեղեկություններ կապված հանրաքվեի արդյունքների հետ, այժմ ուղիղ կապ ենք հաստատում Լոռու մարզպետարան, որտեղ խնդրատարածքային ընտրական հանձնաժողովներից մեկում աշխատում է Դիաննա Մարտիրոսյանը։ Դիաննա, կրկին բարի երեկո, եւ ինչ նորություն կարող ես հաղորդել այս ժամի դրությամբ։ Սարգիս, բարի երեկո։ Ժամը 23:00-ի դրությամբ արդեն կարող եմ ասել, որ ամփոփելով բոլոր նախնական տվյալները, որոնք արդեն հայտնի են մինչ այս պահը, թիվ 31 հանրաքվեի ընտրական տարածքային հանձնաժողովում ունենք նախնական թվային հետևյալ պատկերը։ Այո, քվեարկել են 1363 մարդ, ոչ քվեարկել են 643 մարդ, իսկ քվեաթերթիկներից 83-ը անվավեր են ճանաչվել։ Դիաննա, ներողություն, պիտի խնդրեմ, այն տեղամասը, որը ներկայացվում է, նշես, որտեղ է տեղակայված, եթե դժվարություն չէ դա։ Քիչ անց կներկայացնեմ ըստ տեղամասային կենտրոնների կրկին նախնական տվյալները, որոնց հաշվարկները արդեն ավարտվում են։ Այս պահի դրությամբ կարող եմ ասել միայն այսքանը, որովհետև հաշվարկները դեռևս ավարտված չեն։ Շատ բարի, շնորհակալություն, այդ դեպքում մենք թողարկման ընթացքում անպայման կապ կհաստատենք, շնորհակալություն։ Հիշեցնեմ, Լոռու մարզպետարանից հաղորդում էր Դիաննա Մարտիրոսյանը, Լոռու մարզպետարանում են նաև Անի Հարությունյանը եւ Վաչե Մատինյանը, որոնց հետ եւս անպայման կապ կհաստատենք։ Այժմ ընդամենը 1 րոպե անոց տեսանյութ այն մասին, թե ինչպիսի մասնակցային տվյալներ են արձանագրվել հանրապետությունում։ Ժամը 20-ի դրությամբ Երևանում հանրաքվեին մասնակցել է 388506 մարդ, քվեարկությանը մասնակցելու իրավունք ունեցող քաղաքացիների 46%-ը, Լոռիում 110054 մարդ կամ 46%-ը, Տավուշում 52883 մարդ կամ 48%-ը, Շիրակում 95171 մարդ 41%-ը, Կոտայքում 123044 մարդ կամ 52%-ը, Արարատում մասնակցել է 144452 մարդ կամ 66%-ը, Սյունիքում 66786 մարդ քվեարկության իրավունք ունեցողների 61%-ը, Արմավիրում 127701 մարդ 56%-ը, Վայոց Ձորում 27327 մարդ կամ 58%-ը, Արագածոտնում 61451 մարդ կամ 53%-ը, Գեղարքունիքում 98993 մարդ կամ 53%-ը։ Ժամը 20-ի դրությամբ հանրաքվեին մասնակցել է 1296368 մարդ կամ քվեարկությանը մասնակցելու իրավունք ունեցող քաղաքացիների 51%-ը։ Շարունակում ենք թողարկում, այժմ կրկին ուղիղ կապ ենք հաստատել Լոռու մարզպետարան, որտեղ տեղակայված ընտրատարածքային ընտրական հանձնաժողովներից մեկից տեղեկություններ կհաղորդի Վաչե Մատինյանը։ Վաչե, դու ուղիղ եթերում ես, ինչ կարող ես փոխանցել այս ժամի դրությամբ։ Սարգիս, պետք է ասեմ, որ ժամը 23:00-ի դրությամբ TV 30-ն հանրաքվեին ընտրատարածքային հանձնաժողովում տվյալները նույնն են։ Նախնական տվյալներով քվեարկության իրավունք ունեցող 61088 մարդու հանրաքվեին մասնակցել է 22794 մարդ։ Հիշեցնում եմ, որ սա նախնական տվյալներն են։ Այկամս բոլոր 37 ընտատեղամասերում իրականացվում է քվեների հաշվում նոր տվյալներ ունենալուն պես, կհաղորդեմ այն Սարգիս։ Վաչե, հետաքրքիր է, ինչն է պատճառը, որ ուշանում են գոնե մի քանի տեղամասերից տեղեկություններ։ Սարգիս, հանձնաժողովի նախագահը նշում է, որ ընտրատեղամասերը քաղաքային են եւ թվային առումով շատ դժվար է հաշվելը, դրա համար ձգձգվում են քվեարկության արդյունքների իմացությունը։ Շատ բարի, շնորհակալություն, հիշեցնեմ, Լոռու մարզպետարանից հաղորդում էր Վաչե Մատինյանը, մենք անպայման կապ ենք հաստատելու նաեւ 32-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողով, որը գտնվում է ոչ թե Լոռու մարզպետարանում, այլ Լոռու մարզկենտրոնի սահմաններից դուրս, դա թողարկման ընթացքում, այժմ փոքրիկ տեսանյութ հետաքրքիր փաստերով։ Հետաքրքիր տեղեկություն մասնակցության ցուցանիշի վերաբերյալ նախնական տեղեկությունների Արարատ քաղաքում քվեարկությանը մասնակցել է ընտրողների 72.6%-ը։ Ակտիվ մասնակցություն են ունեցել նաև Մասիս, Արտաշատ, Եղվարդ, Մարտունի և Սևան քաղաքները։ Իսկ հա ընտրողների пассивության իմաստով աչքի են գնում Վանաձորը, այստեղ քվեարկությանը մասնակցել է ընտրողների ընդամենը 35%-ը։ Սա թերևս բացատրվում է նրանով, որ Վանաձորում գործընթացը եղել է բավականին կազմակերպված և հանձնաժողովները աշխատել են թույլ չտալով խախտումներ ու խնդիրներ քվեարկության տեղամասերում։
Շարունակում ենք թողարկումը, կրկին կապ ենք հաստատում Լոռու մարզպետարան, որտեղ աշխատում է նաև Անի Հարությունյանը, ով կներկայացնի տեղեկություններ, եթե դրանք կան։ Անի, դու ուղիղ եթերում ես, լսում ենք քեզ։ Հիշեցնում, որ 29-ը հարակվեին ընտրատարածքի ենթակայության տակ 54 ընտրատեղամաս կա, այս պահին տվյալներ կան 4 ընտրատեղամասերից, 29-ը կոտորակ 1 ընտրատեղամասը, որը տեղակայված է Վանաձորում, 262 քյարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից 62-ը այո, 191-ը ոչ և 9-ը անվավեր, 29-ը կոտորակ 23 ընտրատեղամասը, որը տեղակայված է Նոր Խաչակապ համայնքում, 227 քյարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից 115-ը այո, 106-ը ոչ և 6-ը անվավեր, 29-ը կոտորակ 24 ընտրատեղամասը, որը տեղակայված է Քարադոր համայնքում, 169-ը քյարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից 133-ը այո, 32-ը ոչ և 4-ը անվավեր, և Սպիտակում տեղակայված 29-ը կոտորակ 31 ընտրատեղամասից 487-ը այո, 248-ը ոչ և 16-ը անվավեր, այս շամի համար այսքան է սարքից։ Շնորհակալություն Անի, շատ հետաքրքիր էր իմանալ այդ տեղեկությունները, և ես հիշեցնեմ, որ Լոռու մարզպետարանի մեկ այլ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովից, որտեղ աշխատում է Դիանա Մարտիրոսյանը, կան հետաքրքիր տվյալներ, մենք առաջիկայում անպայման կապ կհաստատենք։ Այժմ տեսանյութային մասին, թե ինչպես անցավ հանդրակվեն Լոռու մարզում, և դրանից հետո ևս երկու հանձնաժողովից կլսենք տեղեկություններ։ Արավոտյան ժամը 8-ից երեկոյան 20:00-ն ուղիղ 12 ժամ օրենքով սահմանված կարգով Լոռու մարզի 221 քվեարկության տեղամասերը բացվեցին ու ժամանակին էլ փակվեցին։ Ողջ օրը դիտորդներն ու տարբեր խմբակցություններից վստահված անձին վստահեցնում էին, որ ականատես չեն եղել որևէ խախտման։ Չէ, սկսված ժամանակից ինչ ընտրությունը արդեն սկսվել է, նորմալ է, ոչ մի արտարոց դեպք չի պատահել։ Ուզում եմ նշել, որ մեր ընտրատարածքում 30/30 ընտրատարածքում ոչ մի արտարոց դեպքեր չեն գրանցվել, խախտումներ չեն եղել, առավոտը ժամը 8-ից այստեղ եմ և կարող եմ ասել, որ ամեն ինչ ընթանում է իր բնականոն հունով։ Ահազանգերային ու ամենայնիվ կային, օրինակ որոշ դիտորդներ օրենքի խախտման փորձ են կատարել, արագ կասեցվել է։ Ուրեմն խնդիրներ եղավ դիտորդների հետ կապված, որոնք ցանկանում էին քաղվածքներ կատարել ընտրողների ցուցակներից, որը օրենքով խստորեն արգելվում է, հարթեցինք ամեն ինչ։ Իսկ ահակուրթան համայնքից ստացված ահազանգը ամենասկանդալային էր, լրագրողներն իմացել էին, որ իբր կուրթանի գյուղապետը բնակիչների քվեարկության գործում փորձել է միջնորդություն կատարել, մարզպետ Արթուր Նալբանդյանը այս տեղեկությունը հերքեց։ Իմ ունեցած տեղեկատվության համաձայն Կուրթան համայնքում ընդամենը մի միջադեպ է գրանցվել, դա ես կասեի նույնիսկ միջադեպ չի, տարեցքին փորձել է իբր հանձնաժողովի անդամներին հարցնել, թե արդյոք կարող է ամուսնու փոխարեն քվեարկել, իհարկե մերժել են, կինը մի փոքր նեղվել է, որ ամուսինը հիվանդ է, ուզում է իր փոխարեն ընտրի։ Մոլորակ լրատվականի նկարահանող խմբերը նկարահանումներ են կատարել մարզի ավելի քան 5 տասնյակ քվեարկության տեղամասերում, բոլորում տեղամասերի ղեկավարները վստահեցրին, խնդիրներ չեն եղել, քվեարկությունը անցել է սահմանված կարգով։ Խախտում, որևէ դիմում բողոք կամ խախտումների վերաբերյալ որևէ տեղեկատվություն չենք ստացել։ Տարածքային հանձնաժողովում որևէ դիմում բողոք չենք ստացել։ Բողոքներ չենք ստացել մենք։ Հանձնաժողովների նախագահները քվեարկության 12 ժամերի ընթացքում առաջացած խնդիրները ներկայացնում են որպես փոքր խնդիրներ, նրանց վստահեցմամբ դրանք որևէ ազդեցություն չեն կարող ունենալ քվեարկության արդյունքների վրա։ Ինչ վերաբերում է ընտրողների ակտիվությանը, ապա պետք է նշել, որ օրվա առաջին կեսին վերջիններս պասիվ էին, հետո շատ արագ ակտիվություն նկատվեց, նույնիսկ հերթեր գոյացան, իսկ հարյուրվա ավարտին քվեարկությունը շարունակվեց նորմալ ակտիվությամբ։ Այսպիսով այժմ փակ են տեղամասերը, հանձնաժողովները աշխատում են, որպեսզի ներկայացնեն վերջնական տվյալներ։ Հարգելի հեռուստադիտողներ, այս ընթացքում հաջողվեց կապ հաստատել 32-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողով, որտեղից հրաժարվեցին այս ժամին տեղեկատվություն հաղորդել, պարզապես նշեցին, որ գործընթացը ակտիվ փուլում է և ներկայումս իրականացվում են քվեաթերթիկների հաշվման աշխատանքներ,
Կես գիշերի եթերում անպայման կներկայացնենք այս ընտրատարածքային ընտրական հանձնաժողովից ևս տվյալներ։ Եվ այժմ հաջողվել է կապ հաստատել Լոռու Մարզպետարան, որտեղ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովներից մեկում աշխատում է Ձիաննա Մարտիրոսյանը, և որքանով ես եմ տեղյակ, հաջողվել է արդեն ներկայացնել թվային պատկեր։ Ձիաննա, դու ուղիղ եթերում ես, կարող ես խոսել։ Շնորհակալ եմ Սարգիս։ Ուրեմն, TV31 հանրաքվեի ընտրատարածքային հանձնաժողովում այս պահի դրությամբ համաձայն ընտրական գործընթացների պահանջներին տեղամասային հանձնաժողովների նախագահները արդեն հանձնել են պարկը և ընտրական փաստաթղթերը որոշ տեղամասերից, որոնց հիման վրա արձանագրված նախնական տվյալները հետևյալն են։ Անտարաշեն համայնքում 179 ընտրողից մասնակցել են 93 մարդ, որոնցից 55-ը քվեարկել է ԱՅՈ, 23-ը ոչ և 10 քվեարկացիկ անվավեր է ճանաչվել։ TV31-34 տեղամասում 137 ընտրողից մասնակցություն է ունեցել 40 մարդ, թվային պատկերը հետևյալն է. 30 մարդ քվեարկել է ԱՅՈ, 5-ը ոչ և 5 քվեաթերթիկ անվավեր է ճանաչվել։ Անիծոր համայնքում 188 ընտրողից իրավունքն օգտագործել է 106-ը, 87 մարդ քվեարկել է ԱՅՈ, 13 մարդ ոչ և 6 անվավեր ձայն։ TV31-45 տեղամասում պատկերն այսպիսին է. 617 ընտրողից մասնակցություն է ունեցել 358 մարդ, ԱՅՈ-ի օգտին քվեարկել է 235 Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ոչ քվեարկել են 106-ը և 17 քվեաթերթիկ անվավեր են ճանաչել։ Սարգիս, հուսով եմ քիչ անց ավելի լայն տվյալներ կունենանք շատ։ Շատ շնորհակալություն, ներկայացված տվյալները ևս հետաքրքիր էին և ամենակարևորը մասնավորեցված։ Հարգելի հեռուստադիտողներ, նշեմ, որ Լոռու Մարզպետարանից կապ էինք հաստատել Ձիաննա Մարտիրոսյանի հետ, ով ներկայացնում էր թվային պատկեր Լոռու Մարզում արձանագրված հանրաքվեից։ Նշեմ նաև, որ մենք հետևում ենք համացանցում իրադարձությունների զարգացմանը, պետք է արձանագրենք, որ էլեկտրոնային մամուլը, ինչով է դա պայմանավորված չեմ կարող ասել, բայց բավականին պասիվ է, և միակ ուշագրավ տեղեկությունը, որ կարողացանք այսպես էլեկտրոնային մամուլից ներկայացնել, այն է, որ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը հանրաքվեի վերաբերյալ ստացել է մոտ 200 ահազանգ, հատկանշական է, որ ահազանգեր հիմնականում էլեկտրոնային մամուլի հրապարակումներից են, 100-ը անցնում են, իսկ մնացած ահազանգերը արդեն կամ հեռախոսի միջոցով, կամ թեժգծի միջոցով, կամ էլ հանձնաժողովներին են ուղված եղել, որը այնուհետև նաև փոխանցվել է Հայաստանի Հանրապետության ոստիկանություն։ Այժմ բոլոր ահազանգերի մասով կատարվում է քննություն։ Հիշեցնեմ նաև, որ Ֆորտնա Լոռու Մարզային Հեռուստաընկերության լրատվական ծառայությունը աշխատում է ուղիղ եթերում, մինչև հանրաքվեի արդյունքների ամփոփումը կաշխատենք և կներկայացնենք տեղեկությունները։ Այժմ Ֆորտնա Լոռու Մարզային Հեռուստաընկերության եթերում կմեկնարկի ուրիշ կին ֆիլմը, որը կարծում եմ շատ հետաքրքիր է և պետք է բաց չթողնել, իսկ մոլորակ լրատվականի հերթական հատուկ թողարկումը եթերում կլինի ուղիղ կես գիշերին, տաղավարում կաշխատի Անահիտ Կարապետյանը, այս թողարկման համար այսքանը։